Բրիտանական Hello Trust ընկերությունը, որը 21 տարի ականաձերծում էր Արցախի տարածքը, ձեռք է բերել ականապատ տարածքների քարտեզները եւ դրանք փոխանցել է Թուրքիայի հատուկ ծառայություններին։ Սկանդալային հայտարարությունը Ստեփանակերտից է այսպիսի տեղեկությունները ստացել Արցախի նախագահի հատուկ հանձնարարություններով ներկայացուցիչը։ Հավաստի աղբյուրներից ինձ հայտնի է դարձել, որ Hello Trust ընկերությունն ականապատ տարածքների քարտեզները փոխանցել է թուրքական հատուկ ծառայություններին։ Բորիս Ավակյանի խոսքով թուրքական հատուկ ծառայություններն այդ քարտեզները ստացել են պատերազմից առաջ եւ դրանք օգտագործել են պատերազմի օրերին։ Սրա պատճառով պատերազմի ժամանակ հակառակորդը կարողացել է բարեհաջող կերպով անցնել ականապատված տարածքներով։ Hello Trust-ը վտանգավոր տարածքներն ուսումնասիրելու անվան տակ Արցախի ամբողջ տարածքում իրականացրել է հետախուզական գործողություններ, նշում է Պաշտոնյան։ Այս հայտարարություններից հետո Արցախում Hello Trust-ի ծրագրերի ղեկավար Miles Hofter-ն երկու ժամ շարունակ անջատեց 4 տարբեր հեռախոսահամարներից 10-ից ավելի զանգերը։ Անի Ավետյան, ժամը լրատվական։